Խնդրում ենք հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել ալիքին։ Երեք մտահոգները գտել էին հերթական շահարկման թեման եւ փորձում էին ամբողջ ուժով այն դարձնել mainstream։ Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր Ռոման Ամոյանին ոստիկանները պարկեցրին գետնին, այնուհետև բերման ենթարկեցին եւ սկսվեց. Ինչպես կարելի է Հայաստանի դրոշը բարձրացրած մարդուն բերման ենթարկել։ Եվ այս օրինակի վրա կարելի է դիտարկել, թե ինչպես են հայտնի ուժերը փորձում կառավարել տեղեկատվական հոսքերը, ինչ մանիպուլյացիաների են դիմում ծուրհայելի պատկեր ստանալու համար։ Իրենց տրամադրության տակ գտնվող մեդիաներով ժամը 1 նույն նյութը վերահրապարակում էին, փորձելով համոզել հասարակությանը, որ 2020 թվականի հունիսի 16-ի գլխավոր իրադարձությունը Ամրոյանին բերման ենթարկելու փաստն է։ Մինչդեռ դրա փոխարեն այդ նույն մեդիաները անգամ 1 անգամ չանրադարձան շատ ավելի խոսուն լուրի։ 3 ՀԿՑ-ն հաղորդագրություն տարածեց, որ Ծառուկյանի փեսան, Աբովյանի նախկին քաղաքապետ Կարապետ Գուլոյանը պետական բյուջե է վերականգնել 300 միլիոն դրամ գումար, որպես փոխհատուցում համայնքին պատճառած վնաս։ 3 Ծառուկյանը խորհրդարանում խոսեց ամեն ինչից, վատ կառավարումից մինչև սով։ Փեսայի քաղաքապետի պաշտոնում աշխատելը իսկական ապացույց է վատ հանցավոր կառավարման, թալանել համայնքը, հարստանալ, իսկ Աբովյանը թողնել հեռավոր գյուղի խրամատներ հիշեցնող ճանապարհներով։ Ինչ հիանալի հակադարձումներ կարող էին պատրաստել հայտնի մեդիաները, կողք կողքի դնելով Ծառուկյանի բոցաշունչ ելույթը եւ Փեսայի բյուջե վերականգնված 300 միլիոն դրամի փաստը։ Դրա փոխարեն Ամոյան, Ամոյան եւ Կրկին Ամոյան։ Նախ երիտասարդի մեծամտության մասին։ Ես բարձր եմ պահել հայ եւ Հայաստանի Հանրապետության դրոշը, այն երկրի դրոշը, որի աշխարհագրական դիրքը գլոբուսի վրա շատ դժվարությամբ է երևում։ Մեկ անգամ բրոնզե մեդալակիր դառնալը թույլ չի տալիս նման վերամբարձ եւ միևնույն ժամանակ հայրենիքը ստորադասող հայտարարություն անել։ Այսպիսի հայտարարություններ իրենց թույլ չեն տվել Տիգրան Պետրոսյանը, Վիկտոր Համբարձումյանը կամ Արամ Խաչատրյանը։ Առնվազն ծիծաղելի է սեփական անձին նման կարևորություն տալը։ Հայաստանի տեղը իմացողը գիտեր մինչև Ամրոյանի լույս աշխարհ գալը, չիմացողը դժվար էլ ֆիքսվի մեկ անգամ բրոնզե մեդալակիր եղած անձնավորության մեջքին փռված դրոշի վրա։ Ամրոյանը եթե այդքան թասիբով եւ դուխով տղա է, պետք է 2015 թվականին դուրս գար փողոց եւ հաշիվ պահանջեր Սեր Սարգսյանից հայկական սպորտի մեծագույն եւ անշահախնդիր նվիրյալ Գագիկ Ծառուկյանին դոդ անվանելու համար։ Լավ, ընդունենք բրոնզե մեդալակիր է, ոսկյա չէ, կարող էր գոնե հաշիվ պահանջել Արմեն Աշոտյանից Կրկին Ծառուկյանին դոդ անվանելու համար։ Հեղափոխությունը տեղի է ունեցել, որպիսի չլինեն արտոնյալներ, բոլորը լինեն հավասար օրենքի առջև։ Սկզբից փորձում էին հասարակության վրա վաճառել Արցախի հերոսի կարգավիճակը, հետո բալերարի, հիմա էլ օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիրի։ Հեղափոխությունը կպարտվի, եթե իշխանությունը ընդունի, որ Ամրոյանի նկատմամբ հատուկ վերաբերմունք է պետք, չհնազանդվելու դեպքում նրան չի կարելի բերման ենթարկել եւ այլն։ 3 բերման ենթարկող ոստիկանները հստակ ցուցադրեցին, որ իրենք ավելի լավ են ընկալել հեղափոխության արժեբանական մեսիջները, քան որոշ օլիմպիական բրոնզե մեդալակիրներ։ Խնդրում ենք հավանել այս տեսանյութը եւ բաժանորդագրվել ալիքին։